Առավոտյան 4:40-ին ավստրիական ավիաուղիների օթանավը պատրաստվում էր Երևանից մեկնել Վիեննա։ Սակայն OS-642 չվերթը չկայացավ։ Ժամը լրատվականը կապ հաստատեց ավստրիական ավիաուղիների վիեննական գրասենյակի հետ։ Երբ օթանավի անձնակազմը գործարկել է տուրբինը, հաղորդագրություն է ստացել, որ տուրբինի գործարկման համակարգում անսարքություն կամ անդրադառնասն ստուգման համար օթանավը վերադարձել է կայանատեղի։ Անձնակազմը եւ ուղևորները վերադարձել են օթակայան։ Քաղաք ավիացիայի կոմիտեն հայտնեց, որ հոգացել են ուղևորների խնդիրները։ Ուղևորներին տեղավորել են, ուղևորներին ապահովել են ամեն ինչով, սննդով են ապահովել, ջուր են տվել։ Օթանավը մանրամասն ստուգման եւ նորոգման կարիք ունի, այդ պատճառով փոխվել է ուղևորների չվերթի օրը, եւ նրանք Վիեննա կթռչեն այլ օթանավով։ Ըստ անհրաժեշտության ուղևորներին տեղափոխել են հյուրանոցներ։ Քանի որ օթանավի տուրբինի նորոգման համար անհրաժեշտ պահեստամասերը Վիեննայում են, մենք ստիպված եղանք չեղարկել չվերթը, ներողություն ենք խնդրում պատճառած անհարմարությունների համար։ Պահեստամասերը Երևան կհասնեն այսօր երեկոյան, օթանավը նորոգելուն պես կտեղափոխեն Վիեննա։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական